Ողջույն բոլորին, ձեզ հետ կրկին ես եմ Վարդուհի Հարությունյանս իմ գնումների հետ։ Այսօր մենք միասին կուսումնասիրենք իմ գնումները։ Դե ինչ եկեք ուսումնասիրենք, հա, առաջինը, որ ուզում եմ ներկայացնել, դա մեր դեղնությունը չեզոքացնող շամպունն է, որի կոդն է 2710, իդեպ ես երկրորդ արդեն ֆլակոնն է, որ պատվիրում եմ, շատ լավն է, առաջի իսկ օգտագործումից անմիջապես տեսնում եք արդյունքը, շատ գոհ եմ, ասեմ։ Հաջորդը, որ ուզում եմ ներկայացնել, դա մազերի լաքն է, որի կոդն է 8973, ես նրա կոդը նույնիսկ չեմ էլ նայում, որտեղ մի քանի տարի արդեն իսկ օգտագործում եմ, ասեմ, շատ լավն է, ես նույնիսկ այլ ընկերություններից էլ եմ պատվիրել ժամանակին, և ունեմ համեմատելու ինչ-որ բան, հա, կոնկրետ անուն չեմ նշի, հա, կար ընկերություն, որից պատվիրել է, և լաք օգտագործելուց հետո ես օրվա ընթացքում, եթե իմ մազերը սանրեի, այսպես թեփերի նման շխարշ էր նստում մազերիս, իսկ մեր այս հրաշքի հետ մենք չունենք այդ խնդիրը։ Մյուսը, որ պատվիրել եմ, դա ամանի հեղուկներն են, դզանց յուրաքանչյուրն էլ օգտագործում եմ, չգիտեմ, Faberlic ընկերությունից եք օգտվում, թե ոչ, եթե ոչ, խորհուրդ եմ տալիս, որովհետև շատ մաքուր է, ապահով եք լինելու Faberlic-ի հետ, ինչու, տեսնում եք այստեղ պատկերը, հենց այնպես չէ, այսինքն մենք կարող ենք մեր ամանե հեղուկներով լվանալ մրգերը և տալ մեր բալիկներին, այնպես որ նկատի ունեցեք, և եթե սիրում եք, հա, առողջ լինել, անպայման օգտվեք մեր ընկերության ապրանքատեսականիներից, ահա, մեկ ամանի հեղուկը կոդը 111-54-ն է, մյուսը ածուխով 11-831, դեպ ասեմ, որ ածուխովն էլ շատ լավն է, քանի որ ընթացքում մեր սպիտակ սպասքի վրա այսպես թեթև հետքեր են մնում, մեր այս հրաշքի միջոցով մենք կարող ենք շատ հեշտությամբ ազատվել տղաճ հետքերից։ Հաջորդը այստեղ սփրեյ լաքահան, և նաև պատվիրել եմ մատի տլաքահան, այս կատալոգում նրանք հիանալի զեղչեր են, ասեմ, որ երկուսն էլ շատ լավն են, սպրեի կոդն է 111-51, մատիտին 111-52, սպրեյը հեշտ է օգտագործել, այսպես շատ արագ, հա, հետքի վրա սպզացնում ենք, մի փոքր թողում ենք մի քանի րոպե, և արագ այսպես պարզաջրում ենք, իսկ մատիտը ինչպես ենք օգտագործում, կսում ենք հետքի վրա, միջև կսելը հետքը թեթև խոնավեցնում ենք, ցանկալի է գոլջրով, ահա, այստեղ մի փոքր բացում ենք, այսպես կսում ենք տվյալ հետքի վրա, եթե սպիտակ շոր է, կարող ենք թողնել միջև 5 րոպե, եթե գունավոր է, ցանկալի մի 3 րոպե, հա, թողնել գունավոր շորի վրա և արագ լվանալ։ Հաջորդը, որ ուզում եմ ներկայացնել, դա սփրեյն է, բնական մոնարդայի յուղով, բոլոր տեսակի մակերեսների համար է այն, նախատեսված նրա կոդն է 11-260, այն կարելի է օգտագործել և լոգախցիկների համար, և խոհանոցի, և սառնարանի, և պահարանների, այսինքն ցանկացած մակերես կարող ենք մաքրել, այն հիանալի մաքրում է, նաև անցկացնում է տհաճ հոտերը, և մոնարդայի յուղը, իդեպ, չի վնասում մեր այդ մակերեսները, այն անվտանգ նաև մաքրում է բորբոսը և կանխում է նրա առաջացմանը, բորբոսի առաջացմանը, եթե պարբերաբար օգտագործեք, ապա բորբոս այլևս չեք տեսնի, հրաշք միջոց է ինձ համար։ Այստեղ նաև պատվիրել եմ սպիտակեղենի ուլտրականցյաներ, որի կոդն է 11-855, այն ունի շատ նուրբ ծաղկային բույր, ես ասեմ, որ սուր հոտեր չեմ սիրում, այդ իսկ պատճառով ինձ այն շատ է դուր գալիս։ Այստեղ նաև պատվիրել եմ սպրեյի հականստվածք, որի կոդն է 11-251, այն նույնպես լողախցիկների համար է նախատեսված, շատ հեշտ արագ մաքրում է հետքերը, բայց այն ու ամենայնիվ ես մոնարդայի յուղովը էլ ավելի եմ
հավանում։ Հաջորդը, որ ուզում եմ ներկայացնել, դա հոտի չեզոքացուցիչն է, կոդն է 11287, ճիշտ է, մենք շատ այլ տեսականիներ ունենք, բայց այնուամենայնիվ ես շատ եմ հավանում այս սպրեյը, իսկ ինչի համար եմ կոնկրետ սա պատվիրում, ասեմ, այն շատ արագ վերացնում է տանից ծխախոտի հոտը, դրա համար ինձ այն շատ է դուր գալիս։ Հաջորդը, որ ուզում եմ ներկայացնել, դա մեր, ահա, մակրող գելն է զուգարանի համար 5-1-ում, այն ունի կիտրոնի բույր, ես շատ-շատ եմ հավանում, նրա կոդն է 11-292, մենք նաև ունենք 7-1-ում, բայց այն ու ամենայնիվ ինձ համար երկուսն էլ հրաշք են ուղակի, ինչի համար է ինձ դուր գալիս, հիմա ներկայացնեմ, չգիտեմ դուք նկատել եք թե ոչ, ահա, մեր զուգարանագոքի համար նախատեսված գելն ունի այսպիսի բերանիկ, հա, կարելի ասել, և մեր այս փոքրիկ բերանիկի միջոցով մենք կարողանում ենք անցկացնել բոլոր այն տհաճետքերը, որոնք կունենան մեր զուգարանագոքը, այն հեշտացնում է մեր աշխատանքը իր այդ բերանիկի շնորհիվ։ Հաջորդը, որ ուզում եմ ներկայացնել, եկեք երկուսը միասին ներկայացնենք, ապակիների և հայելիների մաքրող միջոցն է, որի կոդն է 11048 և անձեռոցիկը հայելիների համար։ Իտեպ ասեմ, որ ես տվել անձեռոցիկը շատ-շատ եմ հավանում, ես նաև ունեմ, ահա, ձեռքիս տակ մեկ այլը, այն շատ արագ և հեշտ մաքրում է ցանկացած մակերես, անկեղծասած լինում են դեպքեր, որ ես տվյալ հեղուկը չեմ օգտագործում, որովհետև մեր անձեռոցիկը հիանալի մաքրում է, այն չի թողնում ոչ մի հետք և չի վնասում ցանկացած հատված, որտեղ որ մենք անձեռոցիկի միջոցով մաքրում ենք, ես տվյալ անձեռոցիկով ոչ միայն ապակի և հայելիներ եմ մաքրում, այլ նաև մաքրում եմ իմ համակարգիչը և հեռախոսը, ճիշտ է, ես միշտ պատվիրում եմ և անձեռոցիկ և ապակու հեղուկը, բայց այնուամենայնիվ ապակու հեղուկը ինձ շատ երկար է ծառայում, որովհետև ես շատ քիչ եմ օգտագործում, մեր այս անձեռոցիկը ուղղակի հրաշքներ է գործում, ահա, սա էլ մեր այս տեսականիները։ Հաջորդը, որ ուզում եմ ներկայացնել, դա մեր գորգերի հեղուկն է, որի կոդն է 11251, ասեմ, որ շատ խիտ է, հիանալի մաքրում է և այլ է մաքրել ոչ միայն գորգերը, նաև բազմոցները կարող ենք մաքրել, շատ հեշտ և արագ մաքրում է և ունի շատ հետաքրքիր նուրբ բույր, այստեղ նաև ունենք լաքահան 11162 կոդով, շատ արագ անցկացնում է բոլոր հետքերը, այն նախատեսված է լվացքի մեքենայի մեջ օգտագործման համար, ահա, ես այստեղ նաև ունեմ այս տարբերակը, լաքահան, ահա, տեսնում եք ինքը ունի իր կթալիկը, չապման համար նախատեսված, ինչպես ենք օգտագործում, մի քիչ լցնում ենք լաքահան և նաև լցնում ենք մեր այս հրաշք լվացքի փոշին և մեր շորերը հիանալի փայլում են։ Մեր լվացքի փոշիների քաշը 1 կիլոգրամ է, բայց այն համարժեք է ցանկացած մեր իմացած լվացքի փոշիների 3 կիլոգրամին, ահա, տեսեք, այստեղ նշված է և դա հենց այնպես նշված չէ, այն նույնպես ունի չափա գթալիկ իր հետ, այստեղ պատվիրել եմ խոհանոցի համար նախատեսված օճառ, որի կոդն է 11210, հոտը շատ նուրբ է, այն շատ արագ և հեշտ անցկացնում է ձկան հոտը ձեռքերից և նմանատիպ տհաճ հոտերը շատ արագ անցկացնում է, այստեղ նաև պատվիրել եմ անձեռոցիկներ, խոնավ անձեռոցիկներ կաշվե իրերի համար, այն միշտ իմ ձեռքի տակ է, ես տանը միշտ օգտագործում եմ, որ շատ արագ և հեշտ անցկացնում է ձեռքի տակ եղած բոլոր այն կաշվե իրերը, որոնք գիտենք, այնպես որ ես միշտ ունեմ այս անձեռոցիկները իմ ձեռքի տակ և նրանց կոդն է 11551,
Այստեղ նաև պատվիրել եմ լոգանքի գել կոդն է 2364։ Հոտը շատ հետաքրքիր է, մրգային հոտ է։ Այստեղ պատվիրել եմ շուրթերի բալզամ։ Երբ ցրտում եմ, ես մշտական ձեռքի տակ ունենում եմ տարբեր բալզամներ, նրանք ինձ շատ-շատ անհրաժեշտ են։ Երկրորդը, որ ուզում եմ ներկայացնել, դա Platinum շարքի երիտասարդացնող քսուկն է։ Նրա կոդն է 0311։ Այն առաջի իսկ օգտագործումից անմիջապես տալիս է իր արդյունքը։ Անմիջապես առաջի իսկ օգտագործումից հետո դուք կնկատեք, որ ձեր մաշկը դառնում է հարթ, թավշյա և առածկական։ Ահա։ Ինչպես ես միշտ նշում եմ, ես չեմ օգտագործում ձեռքերի քսուկներ, որովհետև իմ դեմքի քսուկները շատ-շատ են և ես սիրում եմ օգտագործել և ձեռքերիս և դեմքիս դեմքի քսուկներ։ Իդեպ ասեմ, որ քսուկի ահա այս փաթեթավորումն էլ է շատ դուր գալիս ինձ, այսինքն հարկավոր չէ բացել և մատերով կոպիտ ասած հա այսպես խցկվել նրա մեջ, այլ նրան այսպես սեղմում ենք և դուրս է գալիս քսուկը և տարածում ենք մեր ձեռքերին և դեմքին։ Հիանալի քսուկ է և չմոռանամ ամենակարևորը ներկայացնել, որ կրեմի բանաձևը մշակվել է Faberlic լաբորատորիայի կողմից իտալացի մասնագետների հետ համատեղ։ Սա էլ մեր հիանալի քսուկը, հաջորդը, որ ուզում եմ ներկայացնել, դա աչքերի շուրջ մաշկի հիդրոգելային պաչն է, այն պարունակում է 60 պատ, այսինքն 30 օր մենք կարող ենք մեր աչքերին վերադարձնել թարմ հանգստացած տեսք։ Եկեք տեսնենք, այստեղ ունի գթալիկ, որի միջոցով մենք վերցնելու ենք մեր պաչերը աչքերին, ահա տեսնում եք։ Մեր այս հիանալի հիդրոգելային պաչերի շքեղ բանաձևը արդյունավետորեն սնուցում են, խոնավեսնում և կանխում վաղաժամ կնճիռները։ Ես Ակյանում շարքի բոլոր քսուկները պատվիրել եմ, շատ-շատ գոհ եմ, և չմոռանամ շեշտել, որ Ակյանում շարքի բանաձևը մշակված է Faberlic լաբորատորիայի կողմից ֆրանսիական մասնագետների հետ համատեղ։ Կարծում եմ նկատեցիք, որ Faberlic ընկերությունը համագործակցում է ամենալավ մասնագետների հետ և տալիս է արդյունքում հիանալի ապրանքատեսականի։ Այստեղ նաև ուզում եմ ներկայացնել սևաներկ, որը ունի նաև շատ հիանալի գեղեցիկ փաթեթավորում, ահա, սա է նրա տուփն է, և ունի հետաքրքիր խոզանակ, ես այն շատ-շատ եմ հավանում, ես երևի թե 3-4 տարի կլինի, որ տվյալ 5-1-ում սևաներկն եմ պատվիրում, նրա կոդն է 55-59-ը, ես կարող եմ չնայել, որովհետև ես անգիտ գիտեմ նրա կոդը։ Այն շատ արագ է և երկարացնում է մեր թաթիճները և խտացնում և առանձնացնում մեկը մյուսից և նաև չի վնասում, ամենակարևոր կետն է դա, մեր թաթիճները չի վնասում։ Ահա, սա էլ իմ շատ սիրած սևաներկը և վերջում ուզում եմ ներկայացնել իմ նվերը, ահա, մերսիշ դեմքի համար։ Սա նույնպես նրա հետ է, այստեղ ունի շատ գեղեցիկ տուփ, ահա, այսպես է գալիս, այսինքն մեր ապրանքատեսականները ոչ միայն իրենք որակով են, այլ նաև ունեն շատ գեղեցիկ փաթեթավորում։ Երկու բառով էլ ներկայացնեմ, թե ինչպես եմ նվեր ստացել, հա, այս հրաշք մերսիչը, իդեպ ասեմ, որ մերսիչի արժեքն է 13,450 դրամ, բայց մեր ընկերությունը նվիրել է այն, և ոչ միայն ինձ է նվիրել, այլ նաև շատ ու շատ նոր գնորդների և նաև այն մարդկանց, ովքեր կատարել են ընկերության ակցիայի պայմանները, այսինքն ընկերությունը չունի ոչ մի պարտադիր պայման, ընկերությունը ձեզ առաջարկում է գրանցվել Faberlic ընկերությունում, ձեռք բերել օնլայն կայք, կատարել ձեր իսկ օնլայն գնումները,
երբ ցանկանաք, որքան ցանկանաք։ Եվ ինչու՞ չէ նաև ստանալ զեղչեր, նաև այսպիսի հիանալի նվերներ։ Պասեմ, ես ինչպես եմ նվեր ստացել տվյալ Մերսիչը, հրավիրել եմ ընդամենը 3 նոր գնորդների, օգնել եմ նրան կատարեն իրենց գնումները, իրենք նույնպես ստանան տվյալ հրաշք Մերսիչը նվեր, և ես նույնպես ստացել եմ տվյալ Մերսիչը նվեր, այնպես որ եթե դեռ չեք միացել Faber-Lic ընկերությանը և չեք օգտվել մեր այս հրաշք ապրանքատեսականներից, շտապեք, դիմեք մեզ, կօգնենք ցանկացած հարցով։ Դեպ ասեմ, որ մեզ մոտ գործում է անվճար առաքում, դուք կատարելու եք ձեր օնլայն գնումները առանց որևէ պարտավորվածությունների, ստանալու եք ձեր նշված հասցեով։ Այնպես որ շտապեք, եթե կցանկանաք, դիմեք, սիրով կմարամասնենք։ Շնորհակալություն ձեզ հետ, Վարդուհի Հարությունյանը, ցտեսություն։